Հարկուտան վերոջ այս արհետին համար, որ դերը գարողություն տվավ, որ միասին հավաքվինք և դերոջը օրդությունը վայելենք։ Գարտամ Աստծո խոսքեն Ավետարանց Մատթեոսի 2-րդ գլխուն առաջին համարեն, մեկեն մինչև 12-րդ համարը, Մատթեոս 2 առաջին համարը։ Ու երբ Հիսուս ձնավ Հրյասանի Բեթլեհեմի մեջ, Հերոդես տակավորին օրորը, ահա արևելքը մոգեր եկան Երուսաղեմ ու ուսին, ուրտեղ է ան, որ հրյաներուն տակավոր ձնավ, վասնզի մենք արևելքի մեջ անոր աստղը տեսանք, ու եկանք անոր երկրպագություն ունենալու։ Ու երբ Հերոդես տակավորը լսեց, խրովեցավ, և բոլոր Երուսաղեմ իրեն հետ, և ժողովելով բոլոր քահանայապետներու ու ժողովրդի թիվիրներու, հարցուց անոնց, թե Քրիստոսը ուր պիտի ձնանի, անոնք ալ իրեն ասին, Հրյասանի Բեթլեհեմի մեջ։ Վասնզի այսպես գրված է Մարկարեին ցերկով. «Եվ թուն Բեթլեհեմ, Հութայի երգիր, Հութայի իշխաններու մեջ, բնաբզիկ մչես, վասնզի քեզ մեջ իշխանը պիտի ելը, որում Իսրայել ժողովուրդս պիտի հովվե»։ Այնադեն Հերոդես զազգապար մոգերը գանչեց և ստկեց անոնց մե ասխին երևցած ադենը։ Եվ զանոնք Բեթլեհեմ գրգելով ասավ, «Քացեք, ստույգը իմացեք այն մանուկին վրայով, ու երբ գտնեք, ինձի իմացեք, որպեսզի ես ալքամ անոր երկրպագություն ունեմ»։ Ու երբ անոնք թագավորին ասպան լսեցին, քացին, և ահա այն աստղզոր արևելքի մեջ դեսեր էին, անոնց առջևեն քնած, մինչև եկավ գեցավ մանուկին եղած դեղին վրա։ Երբ տեսան աստղը, շատ մեծ ուրախությունով ուրախացան, և դունը մտնելով տեսան մանուկը իր մորը Մարիամի հետ, ու ինգան երկրպագություն ունենալով, և իրենց խանձեր բանալով ընձաներ դվինանալով, ոսկի, գնդրուկ և ծմուրս, և հրաման առնելով երազի մեջ, որ նրան Հերոդեսի չդառնան, ուրիշ ճամփով կացին իրենց երգիրը։ Դերորդն է իր խոսքին ընթերցումը։ Այսօր մեր նյութը մի դելա Հիսուսը փնտրել։ Հիսուսը փնտրել։ Հիսուս երբ երգի վրա վերջին 3 տարին գործեց, շատ ծինկը փնտրողներ գտնվեցան գային, երբեմն պատմությունով ծինկը փնտրեին, երբեմն առանցին գուկային Հիսուսը խորհուրդ կառնեին, հարցում պատասխան և Հիսուսը անոնց բետ կեղածը կպասադրեր իրենց։ Հիշենք մի քանի հատը։ Հիվանդները գտնվեցին Հիսուսի բժշկության համար։ Ժողովուրդը գուզեր տեսնել և ճանշնալ Հիսուսը ու մտիկ ուներ անոր շնորհալի խոսքերուն։ Երբ քահանայապետները իրեն ծառաները գրգեցին, «Հիսուսը բռնեցեք, բերեք», անոնք կացին, տեսան Հիսուսը, մտիկերին, փամը չկրծանել։ Քահանայապետները ասին, «Ինչու՞ չբերիք, երբեք մեկը այս մարդուն պես խոսած չէ»։ Եվ շատ աստված ետ դարձան։ Ինչպես կարտացի, 3 մոգերը կփնտրեին նոր ծնած արքան։ Հիսուսի ծնողքը, երբ որ 12 տարեկան էր Հիսուս, նվիրումի դարին, որպեսի ըստ ասկին սովորության, ասկիմը բատկանելու որպես փաստ։ Երբ արարողությունը լրացավ, ետ վերադարձան դեպի իրենց դեղը։ Աստծո խոսքը գսե, մեկ օրվա ճամփա կդրեցին, բայց Հիսուս իրենց հետ չէր, ծնողքին հետ չէր։ Անոնք կխորեին, որ ասկականներուն կովն է, հարցուցին
Աստոր, անոր, ասկականերուն, Հիսուսը չիկա, ըստիված ետ արձան, կդան Հիսուսը դաժարի մեջ, վարտավետներ ուներ, կխոսեր, հարցում գներ, բադասխաններ գուդար, և այդպեսով զարմացան, և երբ որ պնդրեցին և կդան Հիսուսը, մայրը ասավ, ձավագս ինչու այսպես նրիր, կեզ կպնդրենք, Հիսուս ասավ, ինչու զիս կպնդրենք, ինձի պետք է իմ հորս տանը մեջ չլավ, հորս քորձերում մեջ չլավ, պնդրեցին կդան և կացին իրենց առօրյա շարունակեցին Հիսուսին հետ. Երբ Հիսուս հրաշքովը ձողումը վրայեն գկալ էր, իրիգուն էր, կիշեր էր աշակերտները վախցան, և Հիսուսավ կաչ եղեք, ես եմ, մի վախնակ, բետրոսսավ, եթե թունես, ինձ հրամանդուր որ ձողումը վրայեն կարեմ, և թե բիք ես կամ։ Հիսուսսավ բետրոս, եգուր, բետրոս նավագենի չավ և սկսավ չուրերում վրայ են կալել, բայց ձովը ալեգոզ էր, ալիկներուն այցավ, լերնանման գզարնվեին նավուն, և ինքալ աչ չուրերում մեջ շվարեցավ, կամ մտկեն անցուս թերևս բիդի թաղվիմ, բիդի գորսվիմ, լողացովը մարդ էր բետրոս, եթե ես չուրում մեջ լավ խեղտվիմ, բայց բետրոս վտանքը աչքին արջև եկավ, ալ ինք իրը խորեցավ, ով ինձի հրամանդվավ, որ չուրիմ վրա ենք արեմ, ով Հիսուս։ Եվ չորս կողմը տարդուս, ուրը, Հիսուսը ուր մնաց, ահագես դեր ազադեզիս, Հիսուսը ճիշտ իր արջև ազադելու եկած էր, և բետրոս Հիսուսի թիմեց, պնդրեց, կդավ և ազադեցավ այդ վտանգավոր բահեն։ Հերոդես թագավորի օրով արդասովոր աստղմը փայլեցավ երկինքի վրա։ Շատեր դեսան այս աստղը և բոլոր երկիր այդ աստղը դեսան, ոմանք տեսան զմայլեցան, ոմանք տեսան հետաքրքրվեցան, ուրիշներ տեսան և մորձան, բայց այս մոգերը, այս երեք անսնավորությունները խուզարգելու հոգյով թիրեցին աստղը, այս աստղը մեզի բատկան մունի դալիք, արդյոք աստղ ձրակիրը ինչ է, խորեցան իրենք իրենցցին, արդյոք աստված գուզե պամ ասել, պապակեցան հասկնալ, ինչը աստո ձրակիրը։ Իրենց մեջ, իրենք իրենց ասին, արդյոք աստված բիդի բաճջա մեղավորները, ինչպես չրեղեղով, նոյի օրերում մեջ բաճջեց մեղավորները, չրեղեղով։ Կամ գովդի օրերում մեջ Սոդոմ Կոմորը գրակ դեղաց և գրագով բաճեց, բայց գովդը, արդար գովդը աստո խոսկը գսի ազադեցավ։ Եվ կան պրգիչ մտալով բիդի պրգեր մեղավորները այս ալ իրենց մտքին մեկ անգնը ունեցան։ Այս կախնիկը կամ այս բատկամը հասկրալու համար որոշեցին ճամպա ելան, թեպի աստղին երև զազդայղը, աստղը իրենց հետ կկալեր, իրենց ուղություն գուդար, իրենց ճամպա գուդար։ Եվ կալելով կամ աստղին հետևելով հասան մինչև Երուսաղեմ։ Ասոնք բարձ մարդիկ չէին, իմաստու էին, հայտնի մարդիկ էին մողքերը։ Եվ ուր բիդ երտան, թակավորը, թակավորին կող երտան։ Կացին Հերոդես թագավորին ասին, ուր ձնավ հրյաներուն թագավորը, մենք արևելքի մեջ անոր աստղը տեսանք
եւ եկանք երկրպագություն ունելու։ Հարսուցին Հերոդես խրովեցավ գսե ասողը ինչպես կարտացին։ Մենք եկանք երկրպագելու այդ արքային, որ նոր ծնած է։ Անոնք Հերոդես գանչեց քահանայի հետները եւ անոնց մեջ խորհուրդ արձակ։ Երեք մոգեր եկան, երեք իմաստուն մարդիկ եկան այս Հիսուսը փնտրելու, ուր ծնած է կամ ուր պիտի ծնանի։ Մարգարեությունները քննեցին եւ տեսան, այն որոշման եկան, ասին Հրյաստանի Բեթլեհեմ քաղաքի մեջ պիտի ծնի Հիսուս, այսպես ասած են մարգարեները եւ այսպես քրած են։ Հերոդես երբ լսեց, ասաց մոգերուն, կացեք, ըստ դուք իմացեք, երկրպագեցեք արքային եւ ետ ինձ դարձեք, լուր տվեք, որպեսզի ես ալ երթամ ու երկրպագեմ այդ ծնած նոր արքային։ Բայց Հերոդես կձրագրեր մերցնել արքայից արքան Հիսուսը։ Աստված պաշտպանեց իր որդին, երազի մեջ մոգերուն խոսելով, արեք հորը եւ մորը խոսելով, արեք մանուկը եւ Եգիպտոս կացեք։ Եվ այդ տեսով ազատեցավ Հիսուս։ Դեսան մանուկը, երբ որ Երուսաղեմ հասան, հարցը լուծվեցավ մոգերուն համար։ Հասկացան, որ Աստծո փրկագործության ծրագիրը ծրագրին հայտությունն էր, որ այդ աստղը իր պատգամով, ներկայությունով, փայլունությունով կուտա։ Մեծ ուրախության ավետիս ինձի և քեզի։ Փրկիչ ծնավ փրկելու մեր մեղքերը և մեզ ազատելու սատանային կապանքներեն։ Այս ավետիսը այն օրվան թարերու ընթացքին մինչը մեզ է հասածը։ Շատեր պրգության բետքը ըսկան, որպեսի գարերան պրգվիլ։ Այս ավետիսը անոնց է, որ գսպասեն ազատելու, իրենց մեղքը իրենք կդանչե։ Կարի որ եթե մեկը խիճը մաքուր է, եթե գուզես մաքուր ապրիլ, մեղ չկնար կորձեր, եթե կորձ է, գդանչվի, դագնու վրա գլա, քիշերը քունը կպախծնե, ճշմարիտ հավատացյալը, եւ այդպեսով մինչը մեղքը մեկտի չսկե, հանկիստ չներ։ Այս ավետիսը անոնց է, որոնք կսպասեն ազատելու իրենց մեղքերեն եւ մոլություններեն։ Հիսուս փրկիչը փրկության համար եկավ, իր թանկագին արյունը թափեց, բայց ինք իր գոմեն կատարեց, մեզի կմնա փնտրել այս Հիսուսը, փնտրել փրկիչը, ինալ ոտքերուն եւ խնդրել թողություն։ Մեզի ալ խոստացված է այս փարի լուրը։ Սիրելն է փրկվելու համար պայման է, որ փրկության պետքը ըսկանք։ Առանց փրկության պետքը ըսկալու փրկություն կարելի չէ։ Մեղքը ազատելու համար պետք է ջարին նայինք, չանք ըրենք, որպեսզի գարենանք մեղքեն ազատին եւ դերոճը ուզած կանք ապրիլ։ Քիդնալ թե մեղավոր են, Աստծո հակառակ են, Աստված մեղավորին ամեն օր փարգացած է, եւ այդ փրկությունը ձանց ընելուն պատճառով Հավիդյան գործության դատաբարդված է։ Անարակ որդին հարուստ իմը ծավակ էր, լավ կապրեր, ուրախ էր իր հորը տանը մեջ, բայց երբ սատանայի խաբած, երբ իր աշխարհասիրության փափակը
կամ դունեն դուրս խորելով, որ ավելի երջանիկ կլա, ավելի ուրախ կլա, իր հորմեն, իր ստացվածքը, հորը ստացվածքը, ինչ որ իր բաժինը գինար, առավ և կնաց հերու դեղմը։ Դանը մեջ ավելի ուրախ ենք։ Մենք Աստծո ներկայության մեջ ավելի ուրախ ենք։ Մենք Աստծո հովանավորության տակ ավելի երջանիկ ենք։ Փայցյեթե Աստուծո մեզ ազդվինք, հավիտյան գորստյան կտադաբարձվինք։ Անհարակ որդին, երբ տեսավ իր թշվառությունը, ունեցած տրամը լմնացավ և անոտի մնաց փուն փարին առումով։ Քաղաքի մեջ սկսեց սով եղավ, ալ ուդերիք հարդ չէր գրնար գտներ։ Անկորդություն, որը գտիմ է, կորդ չունինք, բետ չունինք կորդավորի, և այդպեսով անարակ որդին ալ թշվար վիճակի մեջ, մեղ ակարակաբանին մեկը սավ կնա, խոզեր կա, խոզեր առած է։ Մեծը հարուստի որդին մեղքի պատճառով խոզերը առածելու ստորին վիճակի հասավ։ Երբեմն Աստված մեզ նեղի գցկ է, որպեսի զինք ճանշնանք, որպեսի մեր ճամպան շտգենք, ուղենք և դերոշի կամքիր անմատ ապրինք։ Անարակ որդին առասնության մեջ կխորի։ Քանի փամորներ կան իմ հորս դանը մեջ, հացով գշտացած։ Եվ ես ոս սովամահ գդարաբիմ, մեղավորին վիճակը այս է, Աստուծո շնորհքը առատ է մեզ մեր ամեն մեկնուս, թիմե, փրկվե, ուրախ ապրե և Աստուծո շնորհքները վայլե։ Եկած է, դված է քեզի, բայց երբ ինձ ինքին եկավ, որոշեց, երթամ իմ հորս և խոստովանիմ հանցանքներս և այդպեսով հայրս մի դիպա, երբ որ բաժնված է իրեն, երբ որ վերջին պարևը գուտայի, անալ ագամա, եդև է նսավ զավագս, երբ որ նեղի մեջ ինաս, երբ որ տարնալ ուներս ուզես դունը, դունը պատրաստ է, հրամե իմ սիրտսալ գնդունի պատրաստ է, ուրեմն այդ խոստումը միտք եղավ դարձավ, այսօր արդյոք մեր մեջ կա մեկը, որ գուզե խաղաղությունը, ուրախությունը վայլել, մեղքը գդանչես ինքը, մեղքեն ազատիլ, հայրը կսպաս է, հայրը Աստված կսպաս է, Հիսուս փոլոր մարդկանց վճարած է, և թուն խոնարելով դերով չարչև, ինչպես անարակ որդին խոնարեցավ, որոշեց, ինձ ինքը եկավ, որոշեց, և քնած, հայրը ընդունեց ինքը, ոչ թե նորենը եկար, կորսվե դիմացես, վրընդե, ադպես խոսքերսավ, ոչ, երբ որ դեսավ, հերույն ասին որդվից կնմանի, ճիշտ կալվա հասակը անոր հասակն է, կալված կանոր կալվածն է, երբ որ մոտեցավ, ավելի ճանցավ, ատ ձեր հայրը վազեց, կրգեց, համպուրեց և ընդունեց։ Այսպես ուրախություն գլա մեկ մեղավորի համար որ գաբաշխարը։ Եթե գուզեք, դեր ուրախացնել, եթե գուզեք դուք ուրախանալ, եթե գուզեք Աստծո զավակները ուրախացնել, դերո չեկեք, դերո չհանձնվեցեք, հավերժական, անբաժան ուրախություն գվայլեք։ Եվ երբ որ խոնարեցավ, հորը սերը և անոր քուրքուրանքը բայլեց։ Շատեր մեղքի մեջ ինգած ու գործված են, բայց գիտակի չեն իրենց այս վիճակին, փրկվելու դեն չէ, պապակը չունին, փրկության փորձարտները զուրկ են, գաբրին անհոգ ու անդարբեր։ Ինչպես այդ անարեք որդուն հայրը ամեն օր բադվանին, տրան բադվանին, դան բադվանին նստած գնայել, դղաս աշճապային կնաց, աշճապային զատվեցավ և այդպեսով գսպասեր ամեն օր, այսօր դերը կեզ գսպասեր, եգուր, խոնարիր դերոչը արջև, Հիսուս պլոր բարդ կտ մեղքերը ներածը, թուն ընդունե,
հավատա Հիսուսի եւ փրկվելով հավիտենական կյանքը ժառանգե։ Փրկության դենչը չունի անհոգ եւ անդարբեր կապրին։ Ոմանց համար եկեղեցի հաճախելը պաշտամունքներում ներկայանալը լոգ սովորություն է։ Գերքեն, բատկամը գլսեն, բայց փրկության փափակ չունին, այնպես վարժված են, Հիսուս Քրիստոս իրենց համար միայն ուրախ առիթ մնե, փայլուն ասխ մնե ժողովի ներկայությունը, գուքանք մեր սիրելները կտեսնենք մեր եղբայր-քույրերը եւ Աստծո խոսքը կլսենք, այդպես վարժված են, բայց փրկության փորձարությունը չունին, գուքան ու գերթան, եթե հարցնեք աբաշխարած ես, սիրտը դրոշը դված ես, այո չեն գրնարսեր, ոչ ալսելու համարձակություն չունին, ուրեմն երբ պիտի փանաս սիրտը դրոշը, երբ պիտի հանձնվիս, Հիսուս պազգադարած կսպասակ ես, ժողովի երթալքալը լավ է, լավ սովորությունը, Աստծո խոսքը մտի գնել, բայց միայն լսել չպավեր, հավա լսածըդ գադարել պետք է։ Պաշտամունքը եթե հոգիով չէ, եթե հնազանդության հոգիով չէ, երկը, աղոտքը, բատկամը օգուտ չունի։ Մինչև դուրս ելես արդեն ամեն բան կմոռնաս, սատանան ամեն բան գառնե մտքեդ եւ ինչպես սերմացան է առագին մեջ կսե, սատանան եկավ եւ ցանված սերմերը հավաքեց։ Ուրեմն եթե պաշտամունքը հոգիով չէ, սուրբ հոգիով չէ, երկը, աղոտքը անօգուտ է։ Այս բաները երկը, աղոտքը միջոց են փրկության, փրկչին գարաշնորթ են, բայց անոնք այդ սովորությունը չեն փրկել։ Ես մանկութենս եղբայրության սրաների մեջ աչքս բացած եմ, մեծած եմ, մինչև 13 տարեկանս, ես կխորեի, որ փրկված եմ։ Եթե մեկը թամը հարցնե, ինձ կհարցներ, ամեղը աստղան կսեր, եվ այդպեսով ինքս ամեղ կսկայի, բայց եթե որ եղբայրը մերդուն այցելեց, ուղղակի ես աբաշխարած ես, փերանս կոչվեցավ։ Եկեղեցի գերթամ, աղոտ կնեմ, ինքս ասպես համոզած էր սատանան, թուն լավ ես, թուն սուրբ չես խոսիր, թուն աղոտ ճամփաներում չես կարեր, բայց ինչ կսա Աստծո խոսքը, Նեգոտիմոսի ինչ ստավ, Նեգոտիմոս վարտավետ մներ, Աստծո խոսքը գիտեր, եթե Վերիշտին չդնանիս, կյանք չես ունենար հավիտենական կյանք, Աստծո թագավորություն չես գնար դեսներ, չես արմոդենար, ուրեմն սիրելիներ, քննենք մենք ձեզ, եթե մեր մեջ կա անաբաշխար մեկ կամ երկու հոգիներ, եւ որ աս պատկամը գլսեն, գաչեմ Քրիստոսի կողմանը, հաշտվե Աստուհի, մեղքիդ հաշիվը կոցը, ընդունե Հիսուսի իբրև փրկիչը, եւ փոխված ուրախ եւ հավիտենական վստահություն ունենալով ուրախությամբ կապրիս, երբ շիրդս դերոշը դվի, նոր օրը սկսավ ինձ համար, նոր օր, նոր ուրախություն, այդ ուրախությունը ուրիշ դեր չէի գնար գտնել, եւ ցեզյալ կհամոզեմ կամ գուզեմ ասել, որ Քրիստոսի դրված ուրախությունը ուրիշ դեր չէի գնար գտնել։ Մենք հինգշաբթի ժողով ունենք հաղորդակցության ժողով, այս հինգշաբթի այնքան օրտնվեցանք, որ այս ուրախությունը ուրիշ դեր չէի գնար գտնել։ Եթե դունի մեջ լայինք, սատանան ինչ արկետներ կհանե, բայց հինգշաբթի ժողովի մեջ երկեցինք, վկայեցինք, աղոթեցինք եւ դերոշի ներկայությունը սկալով ուրախությամբ մեր դուները քացինք։ Սիրելիներ, ամեն օր աս փայլուն աստղը կտեսնենք մենք, ամեն օր, աստղը չէ փրկողը,
հավաքրկության առաջնորդը։ Մեղավոր Հիսուսը ճանաչելու եւ զայն վայելելու մեր լսածները գադարելով կփրկվինք։ Աստծո խոսքը գսե, խոսքը գադարողներ եղեք, ու ոչ թե միայն լսողներ, ինքս իրենց խապելով։ Մոգերը դեսան Աստղը, հետևեցան Աստղին եւ կդան փրկիչը։ Մենք ժողովի գուխանք մեր լավ սովորությունը դերը արտնեմ ես, բայց պատկամը Աստղին, ամեն մեկ պատկամը, որ գլսենք Աստծո խոսքեն, մեր հոգին աչքերը փանա, որպեսզի քիչ մի ավելի մոդերանք ներոճը։ Ինչպես եղբայրս աղոթքի մեջ սա, նեղություններ շատ են, փորձություններ շատ են, բայց այդ փորձություններու մեջ մենք ուրախանանք այդ փայլուն Աստղին կամ Հիսուսին, երբ որ նայենք։ Աստծո խոսքը, երբ որ լսենք, մեր սրտերը ցնդությունով գլեցվի։ Աղոթենք, որ դերը այդ հոգիով ամեն մեկս այցելե։ Աստղը դեսան, հետևեցան Աստղի։ Հիմա մեր ամեն մեկ պատկամը, որ գուտանք Աստծո խոսքեն, երբ Աստծո խոսքը կգարտաս, հոգիդ կխոսի, ճշմարի ճամփան կծտունե քեզի, քո խոսքը իմ ոտքերուս ջրակ է գսե, ու իմ շավեներուս լույս։ Երբ որ աղոթքով պաշտամունքի գուկած դերոջի ներկայությունը վայելելու, դերը անպայման կխոսի քեզի եւ գարաշնորթե։ Ուրեմն թունալ հետևե փրկչին, աշխարհի փրկիչը դեր Հիսուս Քրիստոսը ընդունե։ Գազարե Սուրբ Հոգին ինչ որ գսե քեզի, սրդանց նվիրվելով արքային, փրկվե դեր Հիսուսով, ապրե ուրախ ու երջանիկ։ Թեհոս երկրի վրա օրերդ ուրախությամբ կանցնին դերոշմով, ինչպես Աստծո խոսքը գսե, ուրախ եղեք դերոշմով, թարչալ գսեմ ուրախ եղեք։ Մադը փուշմը մտնե, հանկիշ չես կնարներ, միջով այդ փուշը չելներ։ Հավա մեղավորին սիրդը, երբ գուտակված է մեղքերով կամ սդախոսություններով կամ խրջի խայթով, ինչպես հանկիշ կկնարան չեմ կիդեր։ Դեր այցելը մեզ, այցելը մեր խումբը, այցելը հոս ներկայողները, որ եթե իրենց սրդերում մեջ մեղ կամ որևէ պամը արկեր, որ քեզ մե հերու են, դեր թում մոդեցիր։ Փապակ մտիր իրենց սրդի մեջ, որ քեզ փնտրեն, քուսերդ վայլեն, քեզին այն և քո անուն փառավորեն։ Անաբադի մեջ, երբ Աստծո ժողովուրդը մեղ կորդեց, դերը գիզող օձեր, այսինքն խայտող օձեր գրկեց, որպես բադիր։ Մոսես աղոթեց, ինչն ենք, ժողովրդը կմեռնին, ինչն ենք, Աստված բղինչը օդ մշին է և թադին վրա գախե, և ով որ այդ օձին նայի, կպճշկվի։ Հիսուսը գցություն է այս թեպքը, Հիսուս խաչվեցավ խաչին վրա և անոր նայելով, անոր հավատալով կփրկվինք։ Վասնձի Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվավ, որպես ամեն ով որ անոր հավատա, չկորցնվի, հավահավիտենական կյանք ունենա։ Փրկության ճամփան բաց է, Հիսուս քեզ կսպասե, քեզ փնտրելու համար, քեզ փրկելու համար, մինչև աշխարհ եկավ, խաչվեցավ, արյունը տապեց, չես փնտրես ինքը, չես էլ, ով դեր պետք ստունես։ Հիսուս գսե, ինձ նայեցեք, որ փրկվի, եկեք հավատքով դերոջ նայինք, ինչ որ է մեր վիճակը, անոր առջև, հավատքով տնենք, անոր ոտքերում տակ, և ասենք, ով դեր, մեղքս ները, ով դեր, նեղութենը ազատը, Աստված, դերը մոտ է անոնց որ զինք կխնդրեն, ամեն անոնք որ հավատքով զինք կխնդրեն։ Ուրեմն, ընդունե Հիսուսը, խոնարհիր Հիսուսի ներկայության մեջ, որ թեհոս երկրի վրա դերոշմով ուրախ կապրիս, և թյալ երկինքի մեջ դերոջ է հավիտյան կապրիս,
ուրախ եւ երջանիկ, որի ցերքով պատրաստած է։ Սրդենի չխրովի, աստծո ավադացեք, ինձյալ ավադացեք կսը։ Իմ հորստունը շատ բնակարաններ կան։ Գուզես հավիտենականություն այդ բնակարաններում մեջ անցնել, փնտրե Հիսուսը, խոնարհիր, ընդունես այն եւ հավիտենականություն ապահովված կլինի։ Թե հոս կյանքի օրեր ուրախությամբ կանցնին եւ թե երկինքի մեջ հավիտյան դերոջ հետ կլաս։ Դերոջ նա բոլորս։